Լամեջան եւ Քարահունջ հայագիտական կենտրոնը ներկայացնում են։ Որո՞նք հայ պոլինեզիան ոչ միայն լեզվամշակութային, ընդհանրապես առանցությունները երբեւե ուսումնասիրության նյութ չեն եղել, եղել են 1-2 պատահական նկատառումներ, օրինակ, ասեն, Աճարյանը հանդիպելով Պոլինեզերեն բարերի, որոնք ճիշտ նույնն են հայերենի հետ, դրանք բոլորը համարում էր պատահական նմանություններ, որովհետև իշխող քարսիքի համազայն հնդեվրոպական լեզվանտանիքին պատկանող հայերենը բնական է չեր կարող որևէ առընչություն ունենալ ˌպոլինեզիական լեզուների հետ։ Բայց առանձին բարերի փորձեր եղել են կապելու հայերենի հետ, օրինակ Ալիշանը Աստված բարը հայերեն։ Փորձում էր կապել Ատուա ˌպոլինեզերեն բարի հետ, եւ ես դա ցույց տվեցի, որ դա ճիշտ մտեցում է որ աստված բարը ոչ թե ցակում է ֆրյուգիական Սավազիոսից, որը ինքնուրապես ոչ հնչունա բանորեն, ոչ իմաստային տեսակetis չի համակում, այլ ցակում է հենց Պոլինեզիական Ադուա Աստված բարից։ Հայ Պոլինեզիան լեզվամշակութային առանչություններ ինքնուրապես մակուր են հայագիտության մեջ եւ ոչ ոք դրանով լուրջ չի զբաղվել։ Առաջին անգամ Ես ել, երբ հանդիպեցի նման բարերը, ինքս շատ մեծ զարմանք ապրեցի եւ անհավատալի էր տվում, թե ինչպես կարող է հայերենը, երբ կապ ունենալ Խաղաղօվկյանոսի անցայրած իր հերոներուն փռված կղզիների լեզուների հետ։ Այնքան անհավատալի էր, որ ես տարիներ շարունակ այդ մասին ոչ ոքի, ոչինչ չեմ ասել, անկամիմ ընտանիքի անդամներին Ես ոչինչ չի ասում մտածելով, որ կմտածեմ, ես ի՞նչ եք խոսում, ի՞նչ մասին է խոսում ընդանրապես։ Բայց երբ արդեն բարերը, քանակը եւ վորակը հասավ այնպիսի աստիճանի, որ ես համոզվեցի, որ այդտեղ լուրջ արդեն ընդհանրությունների մասին կարելի է խոսել, համացակվեցի այդ մասին մտնել հայտնելեզվաբաններին եւ հայտնել որ այսպեսի ընդհանրություններեմ գտել, իհարկե անգամ ակադեմիկոս Ջահուկյանի հետ հանդիպելիս ես խնդրեցի, որ չհարցնի, թե որ լեզվի մասին է խոսքը, սկզբից, որովհետև գիտեի, որ առաջին ռեակցիան պետք է լինի մերժում, որ դա հնարավոր չէ։ Հիմա տարիներ անց ապացվել է, որ հայերենի եւ պոլինեզիական լեզուների միջև Ոչ մի այն լեզվական ընտանրություններ, այլև մշակութային, տեղանվանական, դիցանվանական ընտանրություններ, որոնց գալիս են լրացնելու այդ լեզվական ընտանրությունները եւ ապացուցելի դարձնելու, որ դա միանգամայն հնարավոր է։ Այստեղ կարեւոր է ոչ մի այն բացահայտված ընտանրությունների խանակը իսկ խանակը բավականին շատ է ես քիչ հետո դրան կան դրա դառնամ ուրեմն որպես համեմատության 예զը ընտրվել է զատկի կղզու լեզուն ինչու համար որովհետև պոլինեզիան ինքը մի մեկوسی աշխարհ է եղել եւ աշխարհում ոչ ոք պոլինեզյան կղզիների բնակչության նրանց մշակույթի մասին ոչ մի պատկերացում չունեցել մինչեւ 17-րդ դարը 17-րդ դարում, երբ եվրոպացի ծովا գնացները հայտնաբերեցին այդ կղզիները առաջին անգամ, մարդկությունը ճանոթացավ այդ մշակույթին եւ լեզվին։ Այսինքն, դա եղել է բոլորովին մեկուսի մի աշխարհ, իսկ Պոլինեզիայի ներսում zatki կղզին ինքը եւս մի առանձին մեկուսի կղզի է, որովհետեւ շատ հեռու է բնակեցված կղզիներից եւ մայրցամաքից։ Հարավային Ամերիկայից այն հեռու է 4000 կիլոմետր, իսկ դեպի Արևմուտք բնակեցված գղզուց 3800 կիլոմետր։ Եվ այդ մեկուսացվածությամբ պատճառով եւ դրա արդյունքում այդ գղզիներում պահպանվել են այնպիսի հնագույն բարեր բառաձևեր, այնպիսի տեղանուններ, որ չի պահպանվել ոչ մի տեղ մայրցամաքային mass-ում։ Հենց այդ պատճառով զատկի կղզու լեզուն ընտրվեց որպես ճափանիշ, որովհետև բոլոր ուսումնասիրողները նշում են, որ այն պահածոյացած լեզու է։ Եթե հաշվի առնենք, որ այսօր արտասահմանյան գիտնականները այդ լեզուներին վերագրում են 50 հազար, նույնիսկ 60 հազար տարեկան Դա տարիք, ապա պատկերացրեք պահածոյացած վիճակում մեզ է հասել, ու թող 50000 չլնի, թող 30000 տարի առաջվա, ինչ որ լեզու, ինչ որ բառեր, այդ լեզուները համեմատվել են աշխարի շատ լեզուների հետ։ Համարի ամբողջը դեպրոպական լեզվանտանիքի լեզուների հետ, եվրոպացիները այդ լեզուները համեմատել են եւ ոչ մի ընդհանրություն, ոչ մի լեզվի հետ ակնհայտ ապացուցել չի հաջողվել։ Նույնիսկ քորցը արվել իսպաներենի քերականությունը համեմատել զատկի կղզուլեսվի քերականության հետ, բայց մասնագետները նշում են, որ դա անհաջող փորձ էր։ Մեզ մոտ դա ստացվել է։ Պաստորեն եւ բարապաշարը, զատկի կղզուլեսվի եւ քերականական մասնիկները ողջվում է, որ հայկական ցաքում ունեն զատկիկ գյուզու լեզուն ունի 6000 բար եւ արտահայտություն ոչ միայն բարեր բար եւ արտահայտություն 6000 եւ դրանից 3000-ը նույնիսկ ավելին հայկական ցակում ունեն հայերենը ես ոչ մի գաղափար չունեի թե ի՞նչ տարիք է վերագրվում այդ լեզվին Եթե ես իմանայի, գուցե ես էլ կվախինայի այդ մասին խոսել։ Իմ առաջին գիրքը լույս տեսավ 2001 թվականին։ Փոքրիկ 100 էջանոց գիրք է, որտեղ ես մի քիչ էսպես ինքնավստահ չէի ինքս իմ ուժերի վրա եւ առաջարկեցի ուղղակի լեզվաբաններին շարունակել այդ աշխատանքը իրենց աշխադրությունը հravirելով այդ գտած ընթանրությունների վրա։ Այնուհետև տեսա, որ այդ աշխատանքը պետք է ես կատարեմ։ Եվ հետագայում արդեն ես հանդիպեցի այդ ժամանակագրությանը, որը անցերկացրել է ամերիկացի գիտնական Լուիջի գի กավալիս Ֆորցան, որի եւ գնահատել էր պոլինեզիական լեզուների տարիքը 50-60 հազար գուցե նույնիսկ ավելի։ Անցան մի քանի տարիներ, Գրքի լույս տեսնելուց հետո երկրորդ գիրքը, որը լույս տեսավ 2015 թվականին, Եվ ես հանդիպեցի մի շատ հետաքրքիր հոդվածին Նվարդ Քոչարի մարտհաբան, որը գրել էր, որ հայ մարտհաբանական տիպը կազմավորված է եղել արդեն 50 հազար տարի առաջ։ Ես ուղակի սկսեցի փնտրել մարդկանց, թե ով կարող է այս ցանոթացնել նվարդ քոճարի հետ։ Ցավոք սրտի բարձրвес, որ նա մի 2 տարի առաջ մահացել էր։ Այս պիսով մարտահባնությունը եկավ փաստելու, որ 50 հազար ամիապոլինեզիական լեզուները միանգամայն հնարավոր է որ կապ ունենան հայերենի հետ։ Սա 1 փաստ։ Այնուհետև դրանից հետո այ հայ ամերիկյան, հայ իտալական, հնագիտական աշխավախմբերը Հայաստանի տարածքում բացահայտեցին շատ հետաքրքիր գտածոներ եւ ժամանակագրություն կատարելու արդյունքում ողջվեց, որ օրինակ նոր գեղեում 325 հազար տարի առաջվա աշխատանքային գործիքներ գտան։ Սա 1 եւ երկրորդ Սիսյանի մոտ աղիտու հնավայրում գտան բանական մարթու հետք, որը թվագրվեց 50 հազար տարի։ Այսինքն ça այն դեպքն է, երբ ոչ մի այն զեզվաբանությունը, այլև հնագիտությունը եւ մարտհաբանությունը բոլորովին իրարից անկախ, իրար չճանաչելով, եկան նույն տարին, այսինքն 3-ն էլ տարբեր բոլորովին ողիներով հաստատեցին այն տարիքը, ինչ որ գիտնականները վերագրում են պոլինեզիական լեզուներին։ Եվ ի վերջո, եթե արդեն ղեր ժամանակակից մեթոդներով կատարված ճապագրությունը քարահունջում բացահայտեց, որ քարահունջի աստղադիտարանը 32000 տարի առաջվա անգամ համաստեղության տեսքն է ունեցել երկրի վրա եւ նա գործել է հազարավոր տարիներ որպես աստղադիտարան, ապա կարծում եմ սա եւս լրացուցիչ փաստարկ է այն մասին, որ պետք չէ վախենալ այդ ժամանակակգրությունից։ Ինչ համա շատ ցավալի է, երբ հիմա էլ մեր հերոստատեսությամբ հնչում է մեր 5000-ամյա հայրենը։ 5000-ամյա։ Այն դեպքում, երբ վաղուց արդեն օտարազգի գիտնականները հայերենին գոնե 12000 արմատ տարիքային տանից, բայց չգիտես ինչու մեր հասարակությունը շատ մի տեսակ հնին կը պատզ եւ նորը շատ դժվարությամբ է ընդունում։ Ես հասկանում եմ, որ սա այն գաղափարներից է, ինչպես ինձ ասացին, որ դժվարությամբ ընդունում, բայց այդքան դժվար, արդեն համարյա 30 տարի այս մասին գրել եմ երբեմն ինձ մեղադրում են пассивության մեջ, որ ես пассив եմ, գուցե, չգիտեմ։ Համենայն դեպս, փաստերը այնքան խոսուն են, որ այսպեսի դեպք եղավ։ Ես ռուս մասնագետի հետ նամակագրություն ունեի, որը նույնպես զբաղվում էր կղզուлез վիուսումնասիրությամբ, սկզբից իհարկե նա ինչ է քասում, ինչի մասին եք խոսում ան հավատալի բաներ է ասում հետո կամած կամած ինձ սկսեց համոզել որ դա գուցե Ալեքսանդր Մակեդոնացու կորած զորախմբերից ասել են պոլինեզիան քղզիներ եւ այլն եւ հետո երբ ես իհեն ուղարկեցի բարերի զուգահեռներ թարգմանեցի ռուսերեն եւ ուղարկեցի բավականին թվով բարերի եւ քերականական մասնիկների զուգահեռները բարակապակցությունների, որոնք հայերեն են հնչում, փոքրիկ նախադասություններ, որոնք բառացի գրaph են, ինքն ուղղակի գրեց՝ ես այլևս ոչինչ չեմ կարող ասել, փաստերի դեմ, այլևս ասելիք չունեմ։ Աշխարհի գիտական համրույթին ներկայացնելու համար պետք է օտարալեզու մոդված կամ գիրք ունենալ, որը կապված է շատ խնդրի հետ որոնք ես չեմ կարող մենակ լուծել։ Անկամ ես պատրաստ եի գիրքը գրճատել, եթե որևէ մեկը հանձնարներ դա թարգմանել անգլերեն կամ որևէ այլ եվրոպական լեզվով։ Բայց չգտնվեց այդպեսի մարդ կամ դե հասկանում եք, որ դա կապված է նաև մեծ ֆինանսների հետ, իմ երկու գիրքն եմ ես ինքսեմ հարատարակել իմ ուժերով ոչ մի աջակցություն չի եղել այսպիսի վիճակը գիտեք երբ համեմատական ձեզվաբանությունը նոր-նոր էր ստեղծվում անժամանակ առաջին լեզուները որոնց միջև նկատվեցին զարմանալի ընդհանրություններ դրանք հնդկերենն էին եւ եվ եվ եվրոպական լեզուները քանի որ եվրոպացիլ լեզվաբանները սկսեցինes վաղվել այդ հարցերով Իրան քոչտը դրեցին հնդկերենի մանավանդ հին հնդկերենի սանսկրիտիប្រա համարելով որ դա է ներկայացնում նախահնդեվրոպական վիճակը հայերենը սկզբից համարեցին հնդեվրոպական ճեզո, բայց իրանական ճեզունների մի բարբար այնուհետև շատ երկար ժամանակ պահանջվեց որպեսզի դա հերկվեր ճիշտ է դա հերկվեց եւ հայերենը համարեց առանձին ճյուղ բայց չունի իր ցեղակից լեզուները ասենք սլավոնական լեզուների պես չկա այնպիսի լեզու որ մართը ռուսերեն իմանալով հասկանա կամ գոնե քրահի ուկրաիներեն, բելարուսերեն, լեհերեն խոսող մարդナス չկա հայերենի հետ այդպիսի ազգակից լեզու։ Եթե որเปզի ինչ որ ձևով բացատրեն թե ինչպես եղավ որ հայերենը միայնակ է, ուրեմն առաջ քաշվեց այդպիսի վարկած, որ հայերը տեղաբնիկ չեն հայերը գաղթել են եվրոպայից քրիստոսից առաջ 3000 տարի առաջ։ Այստեղից է ծագեց այդ 5000-ամյա հայերենի միֆը, որը շատ դժվար էր ծրվում, չնայած այսօր ֆաստերը արդեն խոսում են այն մասին, որ հայերենը, օրինակ, ворош лезвабанներ այսօր համարում են այն լեզուն, որը ավելի ճշգրտորեն է արտացոլում նախ հնդեվրոպական դեզվավիճակը եւ պոլինեզիական լեզուների հետ այս համեմատությունները գալիս են ապացուցելու այդ տեսակետի ճշմարտացիությունը որիսկապես հայերենը շատ ավելի հարազատորեն է արտացոլում նախահնդ եվրոպական դեզվավիճակը քան սասկրիտը որից արդեն հražարվել են լեզվաբանները եւ հիմա շեշտը դնում են հունարենի եւ լատիներենի վրա Հայ Պոլինեզիան ընդհանուր բարերը ընդգրկում են բոլոր թեմատիկ խմբերը։ 22 թեմատիկ խումբ կա բարի մաստային, ընդգրկում են բոլոր այդ բարի մաստային խմբերը։ Դրանց ընդհանրությունը առաջին դիսկ հայացքից նկատելի է։ Օրինակ, վերեմ օրինակներ։ Օրինակ հինը նշանակում է հին Եթե ասեմ, որ անշեշտ վերջին զայնավորը միշտ ընկնում է, դա նկատի ունեցեք։ Տուպը նշանակում է փոքր բույս, թուփ։ Գերո նշանակում է ծռված, թեքված, կեր հայերեն արմատը։ Գերի նշանակում է կեր ուտելիք։ Կորը նշանակում է չլինել, բացակայել, գոյություն չունենալ, ասենք կորչել բառի արմատն է բացի դրանից այդ բարերով ունենք այսինքն զատկի կղզում կան բարակապակցություններ որոնց երկու բաղադրիչներն են արդեն հայերեն օրինակ ակուկորը ակուկորը նշանակում է մահացած մարդ ակուն դա հոգի բառն է որովհետև կա այսպիսի սնահավատություն, ասենք Երևի, զատկիկ ու զուբնակեչների մոտ, որ կան ոքիներ, որոնցից իրենք վախենում են, եւ այդ ոքիներին իրեն կանվանում են ակուակու։ -ակու, Բարի կրկնությամբ հոգնակի թվի իմաստն է արտահայտում։ Եթե հիշեք Նորվեգացի tour-ը երդալի գիրքը, հենց կոչվում է ակուակու, -ակու, որը նվիրված է զատկի կղզուն։ Ուրեմն ակու կորը նշանակում է հոգի եւ կորել, մահացած մարդ։ Մատուա կորը նշանակում է ворբ։ Այն դեպքում, երբ մատուա բարը նշանակում է եւ հայր, եւ մայր, այսինքն ծնողներ եւ կորել ворբ է նշանակում։ Կան այլ բարեր նույնպես, որոնցով օրինակ՝ պու նշանակում է փող, պոզ։ Մենք ունենք փող գործիկ։ Պուհարը նշանակում է նվագել փող, որը գրաֆարյան փող հարել նույնիսկ ունենք ծիսական փողահարություն բառ մենք ահա այսպիսի բարակապակցություններ է եւ փոքրիկ կարճ նախադասություններ կան որոնք աջողվել է թարգմանել բառացի դառնում են գրաբար ուղագի օրինակ կա այսպիսի նախադասություն etangie ate poki etangie ate poki թարգմանվում է երեխան լացում է Ուրեմն տեսեք ինչ է ստացվում։ N-ը մեր գրաբարյան E նախահավելվածն է, որ ասում ենք E-ն նշանակում է հանեց, E-ը բերեց։ Et-ը տังքի նշանակում է et թنګ, թնթնցալ, երբ անձայն որ լացում է, հայերեն ասում ենք թնթնցալ։ Ուրեմն et-ն դա et թنګ at-ն դա ըս անը տեն զ մասնիկն է ze anglereni vor kam. Yev poki nshanakume yerexa pokhr ambogh nakhadastut'na grapharov statsume et'n'k es pokhr. Et's znahdirdel ughi khntri nakhdirne grapharum vorteg hents pokhr' ughi khntri e ais nakhadast'ts'iam mech. բացի լեզվական ընդհանրություններից զարմանալի են նաև տեղանվանական ընդհանրությունները ես ուշադրություն դարձրի այն փաստի վրա որ թայիթի կղզու երեք ամենաբարձր լեռնագագաթները կոչվում են აორაი, აროფიტი եւ აროտეტეფუ այն դեպքում երբ որ թայիթի կղզու գլխավոր աստվածը օროն է որը իր հատկանիշներով համընկնում է հայկական արային Այնուհետև իմ ուշադրությունը գավեց հետա կրկեր մի փաշ զատկի կղզում։ Զատկի կղզում կա Արոյի լեռնանոն, որը ամենածածր։ Համարյա կարելի է ասել բլուր է Արոյին, կա ուրեմն ռարակու լեռնանոն, որին անախահնչուն ավենացնելու ստանում ենք Արարագու, Արարատու կտը ա, համապատասխանություն ունի այդ լեզուներու։ Եվ ը րանո գաոլեր կա, որի վրա գտնվում է 오рогоցի սակենտրոն կամ աստղադիտարան։ Այսպեսով ստացվեց, որ այդ երեք լեռնանունները՝ Թայթի կղզու եւ Զատկի կղզու, համապատասխանում են Արայի լեռ, Արագած եւ Արարատ լեռնանուններին։ Հետաքրքիր է, որ այնինչպես որ մեզ մոտ այդ երեք լեռները կազմում են երանքյուն զատկի կղզում ճիշտ նույն ձևով այդ երեք լեռնանունները կազմում են երանքյուն։ Կան երկրանունների ընդհանրություններ զարմանալի օրինակ։ Ունեն կղզանուն Նայրայ, Նաուրու, Վահանգա, Մարուտեա եւ Ամենա ծնцоղը ինձ համար դա ատիու գրزانուններ եւ Աթիա երկրանունը։ Ինչու՞, որովհետեւ շատ մասնագետներ հայ անունը բխեցնում են էթիո երկրանունից, որի մասին նույնիսկ մեզ մոտ Հայաստանում շատ քչերը գիտեն։ Էթիոուն եղել է հզորագույն հայկական միավորում, հայկական ցեղերի հսկայական տարածքես բաղացրել, օրինակ Ասպարեծրել է այնպես մի տարածք, որ նմն գրկում էր Արարատը, Գուգարկը, Վայքը, Արցախը, Սյունիքը ու Տիքը։ Եվ այս երկրանունը էթիո, որ սեպագիր աղբյուրներում հիշատակված է, հենց հայ լեզվաբանները նշում են, որ այդ երկրանվան նախաձևը պետք է լիներ ատիու, բայց չկա, չգիտես ինչու դե՞ս դե ասում եմ, Պոլինեզիայում կա եւ Ատիու եւ Ատիա երկրանումներ։ Անշուշտ պետք է նկատի ունենալ, որ հայերենը եւ պոլինեզիական լեզուները պատկանում են տարբեր լեզվաընտանիքների, սա մեծ պատնեշ է, որը պետք է հաղթահարել։ Մանավանդ որ հնդեվրոպական լեզուները եւ ավստրոնեզիական լեզվաընտանիքը որին պատկանում են պոլինեզիական լեզուները շփման iezrեր ունեն։ Դա էլ երկրորդ դժվարությունը, արդեն երրորդ, եթե հաշվի առնենք նաև ժամանակագրական ահրելի անջրպետը, սակայն ինչպես ասում են, 파ստերի դեմ գրվել չի լինի։ 파ստերը ապացուցում են, որ եւ բարապաշարը իր քանակով եւ վորակով, իդեպ ասեմ, որ բոլոր այդ բարերը ստացվում են օրինաչափ հնչունափոխությունների արդյունքում, որոնք չեն կարող լինել պաթոհականություններ, քերականական մասնիկների ամբողջություն, որը շատ մեծ ապացուցողական արժեք ունի, սեր և ազգացական կապեր մատնանշող բարեր, որոնք 64 բար զատկի կղզու լեզվում այդ ազգացությունն ըշող բարերից հայերենում ունեն 75 զուգահեր Ահա այսպեսի ֆաստերի արդյունքում մենք վստահորեն կարող ենք ասել, որ Պոլինեզիական լեզուների ուսումնասիրող գիտնականների այն կարծիքը, որ այդ լեզուների հիմքում ընկած է հսկա կողնու պես մի հին լեզու, դա ճիշտ է։ Եվ ցանկալի կլիներ, որ այս մասին իմանար նաև միջազգային համրությունը Ինչ վերաբերում է հայերենի tarixին, ապա հենվելով արտասահմանցի լեզվաբանների կատարած ժամանակագրության վրա եւ հենվելով նաեւ պոլինեզիական լեզուների ու հայերենի միջև բացահայտված տարատեսակ ընդհանրությունների վրա կարելի է վստահորեն ասել, որ հայերենի տարեհիվ վերանայում վերարժեավորում վեր պետք է կատարվի միանշանակ։ Հայերենը ոչ թե 5000-ամյա հայոց լեզու է, այլ արնվազն 50000-ամյա։ 50